Վերջին օրերին Ստեփանավանում մեծ ցնծություն է։ Բոլոր ստեփանավանցները մեծ փոքր գիտեն այդ լուրը եւ ուրախությամբ ընդունեցին լուրը։ Լուրը, որը կապված է Ստեփանավանում նախադպրոցական ուսումնական հաստատություն հիմնելու հետ, կապվում է նաեւ ազգային ժողովի պատգամավոր մեծ բարերար Արեն Կարապետյանի հետ։ Ստեփանավանի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար Մելանիա Ղազարյանի ոգևորությունը միանգամայն հասկանալի է։ Ստեփանավանում կա 1126 նախադպրոցական տարիքի երեխա, սակայն մանկապարտեզը հաճախում նրանցից ընդամենը ուշադրություն այս թվերին 380-ը, որովհետև դա է ունեցած նախադպրոցական հաստատությունների հնարավորությունը։ Մեծ թվով երեխաներ, շուրջ 746 երեխա դուրս է մնում կրթությունից, եւ դա իհարկե վատ է նաեւ ոչ միայն նրանց կրթադասարակչական աշխատանքների իմաստով, այլ որովհետեւ այս ուղղությամբ այս հարցին լուրջ ուշադրություն են դարձնում նաեւ կառավարությունը իր նոր որոշումներով, իր նոր մոտեցումներով երեխաներին նախադպրոցական ուսումնական դասարակությունը կազմակերպելու ուղղությամբ։ Կառավարությունը ուշադրություն դարձնում է խնդրին, բայց միջոցները չեն բավականացնում ու կրկին օգնության հասավ Տաշիր բարեգործականը։ Կարեն և Սամվել Կարապետյան եղբայրների կողմից կատարված ներդրումը թույլ կտա քաղաքում ունենալ ժամանակակից ու բոլոր անհրաժեշտ կոմունիկացիաներով ապահովված մանկապարտեզ։ Իսկ որ մանկապարտեզի կարիք Ստեփանավանը վաղուց արդեն ուներ, այդ մասին մենք արտահայտել ենք նաև համայնքի 2013-2016 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրում։ Ներկայումս մեկնարկել են մանկապարտեզի հողային աշխատանքները Ստեփանավանի ռումինական թաղամասում Կարապետյան ընտանիքի միջոցներով կառուցվող մանկապարտեզը, ահա այս տեսքն է ունենալու, ու ամենայն հավանականությամբ իր դռները կբացի ավելի քան 120 երեխայի առջև, լուծելով մի ամբողջ թաղամասի երխնդիր։ Առայժմ տեսել ենք մանկապարտեզի միայն այսպես արտաքին տեսքը ձեր ծրագրովի միջայլոց։ Իհարկե ճարտարապետը այդ ամենը տեսել են, քննարկել են, բավականին ընդունելի եւ բավականին այսպես տեսարժան շենք է, որը բոլորիս այսպես լցրել է ավելի մեծ հպարտությամբ, որ Ստեփանավանը կունենա այսպիսի մանկապարտեզ։ Պարզ երևում է, որ նա պետք է լինի այսպես ժամանակակից ոճական եւ ժամանակակից պահանջներին համապատասխանող շենք, որը շատ ավելի լավ ձևի, լավ հնարավորություններ կտա երեխաների դասարակության գոզը կազմակերպելու համար։ Եվս մի քանի ամիս եւ այստեղ վեր կառնի Ստեփանավանի նոր մանկապարտեզի շենքը, արդեն մեկնարկել են տարածքի համահարթեցման եւ հիմքի փորման աշխատանքները։ Սարգիս Գոքորյան, Նազելի Ավաքյան, Աշիկ Հարությունյան, Տաշիր բարեգործական։